Քրիստոս հարյավի մերելոց Օրհնյալ է հարությունը Քրիստոսի Քրիստոս հարյավի մերելոց Օրհնյալ է հարությունը Քրիստոսի Քրիստոս հարյավի մերելոց Օրհնյալ է հարությունը Քրիստոսի Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգին Սրբո ամեն Կիրակի էր սիրելիներս Վաղ առավոտ շատ վաղ արևը նոր էր սկսել ծագել Երբ յուղաբեր կանայք Մարիամ Մագդաղենացին, Հակոբոսի մայր Մարիամը, Սողոմեն, խունգ և յուղ վերցրած, լուր, տխուր, գնում են Հիսուսի գերեզման, որպեսզի նրա մարմինը յուղովոցեն և խնկարկեն, և իրենց հարց էին տալիս, բայց մեզ համար գերեզմանի այդ մեծ քարը ով պիտի գլորի, ով պիտի բացի։ Նրանք չէին գնում հրաշք տեսնելու, Նրանք չէին գնում սուրբ հարության վկաները լինելու, թեև նոր լուսաբաց էր, նոր արշալույս էր աշխարհի մեջ, բայց նրանց հոգում դեռ սուգ էր, գիշեր էր, որովհետև իրենց սիրել ուսուցչին էին կորցրել։ Եվ գնում են իրականություն ավարտված այդ գործողություն ավարտին հասցնել, մահացած մեկի մարմինը յուղովոցել եւ խնկարկել։ Նրանք սպասում չունեին հաղթանակած հարության։ Եվ միտքը ամբողջ սա էր, իսկ ով քարը պիտի գլորի, ով պիտի բացի։ Երբ հասան տեղ, քարը գլորված էր, գերեզմանը բացված էր։ Եվ հրեշտակն ասում է, Հիսուսին եք փնտրում, այստեղ չէ, հարություն է արել։ Ինչ քարի մասին է, ինչ քար է այս, որ պետք է գլորվեր, սիրելիներ։ Մեր կյանքի մեջ էլ շատ քարեր կան, որ ծանր նստած են մեզ վրա, որ անհրաժեշտություն կա, որ մեկը գլորի։ Հիսուս ասում է, եկեք ինձ մոտ, մենք ասում ենք Տեր, քեզ սիրում ենք, գալիս ենք քո մոտ, բայց քար կա մեզ վրա, որ խանգարում է։ Հիմա այդ քարը պիտի հանդի մեր վրայից։ Այդ քարը շատ ծանր է մարդու համար, եթե ինքը Հիսուս չունի եւ Հիսուսով չի կարող այդ քարը իր վրայից հանել։ Դա վախ կլինի, անորոշություն կլինի, հիվանդություն կլինի, ցավ կլինի, ինչ որ կլինի, այդ քարը կա մեր մեջ։ Եվ այդ քարը խանգարում է մեզ, որպեսզի մենք գերեզմանից այն կողմ հարության հույսը, լույսը տեսնենք։ Մի օր մի մարդ, որ առողջական խնդիր ուներ, գնում է բժշկի եւ ախտորոշումը գալիս է, որ շատ ծանր հիվանդ է, իր ժամանակը սպառված է, շուտով պիտի մահանա։ Եվ տխուր, հուսահատ գալիս է տուն, նույնիսկ չի էլ աղոթում։ Եվ մեկ բառն է ասում, Տեր, վախենում եմ ես, փրկիր ինձ։ Օրեր հետո սկսում ես մարդու կյանքը փոխվել, զգում է, որ իր վիճակ ավելի լավանում է, ինքը ավելի կենսուրախ է դառնում եւ նորից վերադառնում իր կյանքի իր մեջ, երբ որ ինքը արդեն երկրորդ անգամ բժշկի է գնում, ասում է, որ դու բժշկված ես, նորից դառնում է աղոթում, ասում է, Տեր, ես իմ հիվանդության մեջ գերեզմանը գտա, բայց գերեզմանի մեջ կենթանի քեզ գտա եւ հավատքս վերականգնեցի։ Այդ վախի քարը, հուսահատության քարը երբեմն մեզ համար այդ անորոշ գերեզմանն է դառնում, ինքը այսքանով վերջացավ մեր կյանքը եւ այս քարը ով պիտի օգնի մեզ գլորելու, բացելու մեզ համար։ Բայց ընդամենը մեկ բան է, դու դեռ քայլում ես, դու դեռ մտածում ես, Տերը քեզանից առաջ արդեն այնտեղ է, քեզ համար այդ քարը գլորել է։ Յուղաբեր կանեք միայն մտածում են եւ խոսում են իրար հետ, ով պիտի քարը բացի, բայց իրենք մինչեւ հասան Տերինեցի շուտ հասել էր այնտեղ եւ ոչ միայն հասել էր, գերեզմանը բացել էր, հրեշտակների բերանով ասաց, որ Հիսուս այստեղ չէ, հարություն է առել։ Ինչ է նշանակում հրեշտակների այս ավետիսը, որ այստեղ չէ։ Մենք էլ, որ ամեն անգամ գերեզմաններ ենք գնում, սիրելիներ, մեր սիրելի ննջեցյալ հարազատներին տեսնելու, նրանց համար աղոթելու, մեզ համար էլ նույն առողջությունն է, արդյոք սա է մեր կյանքի վերջակետը։ Ինչու ենք մենք գնում երբեմն այնտեղ ժամով նստում, աղոթում, մաքրում, խնկարկում, մեկ պատճառ կա, սերը։ Սերն է մեզ այնտեղ առաջնորդում, բայց հարության հույսով, որ այնտեղ պարզապես մարմինն է դրած ժամանակով որ քնի մեջ, որ հարության օր, որ Տերը գա, ձայնի, մենք բոլորս դուրս գանք, հառնենք, այս նույն մարմնով, նույն հոգով, ավելի գեղեցիկ, ավելի մաքուր Տիրոջը դիմավորելու։ Դատարկ գերեզմանը հաղթանակի խորհրդանիշն է, սիրո հավիտենական ներկայության խորհրդանիշն է եւ վերջապես Աստծո ամբողջական հաղթանակն ու զենքն է, որ տրված է յուրաքանչյուր քրիստոնյայի
այդ հույսով եւ այդ վստահությամբ ապրելու։ Եվ կարևոր մեկ բան այստեղ ասում հրեշտակը. գնացեք աշակերտներին եւ հատկապես Պետրոսին ասեք, որ Տերը հարություն արել եւ սպասում է յուրաքանչյուրին։ Ինչու այստեղ Պողոս Առաքյալ անունը հիշված սիրելիներ։ Պետրոս Առաքյալը ուրացավ Հիսուսին 3 անգամ։ Նրա համար ամեն ինչ վերջացած էր։ Հուսահատություն, Հիսուսին ինքն ուրացավ, Հիսուսին խաչեցին, պատկերացնում եք այդ մարդու հոգեվիճակը։ Եթե որևէ մեկիս պատճառով մեկը ցավ է զգացել, պատահաբար ավտովթարից մեր պատճառով մեկը մահացել է, սխալ ուտելիք ենք տվել, մեկը թունավորվել, մենք ինչպես ենք զգում մեզ։ Եվ անվանապես ինչպես Պետրոսին, այնպես էլ ամեն մեկից Տերն անվանապես ասում է. ես ողջ եմ եւ Գալիլեայում քեզ եմ սպասում։ Ուրեմն հարության այս խորհրդի ավետիսը նաեւ հուսահատվածների համար մխիթարության հրավեր է։ Անորոշության մեջ գտնվող մարդկանց հստակություն է ցույց տալիս։ Մեղքի մեջ թաթախված մարդուն ասում է, որ մեղքը քո կյանքի վերջակետը չէ։ Պարզապես երբ որ մեղքը, եթե քեզ անդամալույց է դարձրել, եթե մեղքը քեզ այլևս հնարավորություն չի տալիս քո կամքը գործադրել, նորից ոտքի կանգնել, ես սպասում եմ քեզ հարության ավետիսով ոտքի կանգնի։ Մեղքը այդպիսին է, սիրելիներ։ Մենք շատ հաճախ նաև գիտենք, որ մեր արածը սխալ է։ Մենք գիտենք, որ այս ինչ որ մենք անում ենք, մեզ կործանում է տանում։ Բայց քանի որ մեղքը այնքան ուժեղ է մարդուն ստիպում, որ մարդը կամազուր դառնա, իմանալով հանդերձ, դու ուզում ես կանգնել, բայց չես կարողանում, որովհետև այլևս իրավունքդ ես կորցրել կանգնելու։ Իսկ Հիսուսի հարության այս ավետիսը, ինչպես Պետրոսին անվանապես, այնպես էլ մեզ ասում է՝ դու կարող ես։ Դու արա այդ քայլը, ես սպասում եմ քեզ։ Եվ այդ քարը քո վրայից գլորված պիտի լինի։ Կանայք զարմացան, վախեցան, տարակուսեցին, ինչ էր այս ամենը։ Ինչ էր այս ամենը, որ կատարում էր մեր կյանքի մեջ։ Թեև տեսան գերեզմանը դատարկ։ Հովանեսի ավետարանը ասում է, երբ որ կանայք եկան եւ ասացին, Պետրոսն ու Հովանես արագ վազելով գնացին գերեզման։ Մտան, Պետրոսը վերցրեց, շոշափեց եւ ասում է գլուխ օրորով դուրս եկավ, չէր հասկանում ինչ էր կատարվում, ինչ էր այս ամեն իրեն նշանակում, ինչեր Պետրոսին հենց Հիսուս իրեն կանչել, որ շուտ արի, եւ գնաց ու դատարկ գերեզմանը տեսավ, շորերը գեղեցիկ մի կողմ ծարված ու դրված։ Հիսուս ողջ էր, սիրելիներ։ Հիսուս մեռած չէր։ Մենք մեռած Աստծուն չենք պաշտում, մենք հարության, ողջ, կենդանի Աստծուն ենք հավատում, երկրպագում, խոնարհվում եւ այսօր էլ այս Կիրակին, որ ազատագրության օրն է, մենք սուր զատիկ ենք ասում, որ մեղքի գերությունից, մեղքի իշխանության տակից դուրս ենք եկել Հիսուսի հարության շնորհիվ։ Այդ գերեզմանակարն է դրված եղել մեզ վրա եւ մենք այդ քարը փորձում ենք հիմա մեզ վրայից հանել։ Եվ այս մտածումը կանանց, որ ով պիտի անի, նաեւ մեր մտածումն է։ Երբ որ մենք էլ մի որևէ բան պիտի սկսենք, գործ պիտի անենք, մտածում ենք ինչպես պիտի լինի, ով պիտի օգնի, ու միջոցով պիտի հասնենք այս ամենին։ Բայց ամենակարևորը, միշտ հիշեք, ձեզանից առաջ Տերը այնտեղ է, ձեր գործը սկսելու համար։ Պարզապես մենք երբեմն իրեն չենք փնտրում, մենք մարդկանց մեջ ենք փնտրում մեր փրկությունը։ Մեր հույսը մարդիկ են։ Եթե այս մարդը չլինի, մենք չենք կարող։ Հարյուրավոր մարդիկ կարող են լինել։ Հազարավորները կարող են լինել, մեր կողքը լինել, բայց այդ խնդիրը մեզ համար չլուծվի, որովհետև Հիսուս ինքը չէ քո կողքը կանգնած, որովհետև դու քո հույսը Հիսուսի վրա չես դրել։ Դրա համար Հիսուս մենք ինչ որ իմ անունով խնդրեք, կտրվի ձեզ։ Իսկ ինչ ենք խնդրում մենք Հիսուսի անունով։ Արդյոք մենք ասել ենք Տեր, որ ես հպարտ եմ, նախանձ եմ, բամբասող եմ, չար եմ, խնդրել ենք այս քարը մեր վրայից հանի Հիսուս։ Երբևէ մենք աղոթում ենք ասելով Տեր, ես իմ ընկերոջ, իմ ընկերուհու նախանձում եմ, խնդրում եմ այս քարը իմ վրայից վերցրու։ Երբ որ խնդրես, որ Տերը քո վրայից այդ քարը վերցնի, կբացվի քո առջև ամեն բան։ Մեր բոլոր խնդիրները սկսում են մեր ներսում ծածկված, այսպես ծրարի մեջ դրած, ամուր սոսնձած, փակած այն մեղքերից, որ մենք չենք էլ ուզում անդրադառնալ, որ դրանք մեղքեր են։ Մենք շատ խնամքով ենք պահում այդ մեղքերը։ Կարծես թե դրանց մեջ է մեր ուժը։ Եթե մենք հանկարծ որևէ մեկից ներողություն խնդրենք, հանկարծ մենք այդ թանկարժեք հեռախոսը չբռնենք, մենք արժենք չենք ունենա այս կյանքի մեջ։ Մարդու արժեքը, պատիվը իր ունեցածի, իր գիտեցածի մեջ չէ, սիրելիներ, այլ ինձ դուրս եկող եւ ուրիշներին լուսավորող այդ անմահ սիրո մեջ է։
Եթե քեզանից լույս դուրս չի գալիս, ինչքան էլ ուզում ես դու գեղեցիկ հագնվիր, ինչքան էլ ուզում ես իմաստուն եղիր, շատ գրքեր կարդա, ամենահայտնի համալսարանում սովորիր, ամենալավ ընկերների շրջապատն ունեցիր, բայց երբ որ այս ամենի մեջ Քրիստոսի ներկայությունը չկա, դու արժեք չունես այս կյանքի մեջ, քո վրա մի մեծ քար է դրված, որ ոչ ոք չի ուզում այդ քարը վերցնել քո վրայից։ Եվ հակառակը, շատերը եւ աշխարհը ուզում են այդ քարի վրա ավելի շատ քարեր ավելացնեն։ Եվ եթե այդ քարերն ավելացան, մենք չենք կարող այլևս ոչ մի բան անել։ Եթե մեր էպոսը Սասունցի Դավիթը կարդացել եք, Մսրամելիքը ինչ արեց, երբ որ թաքնվեց, ի վրա մի քանի քարեր շարեց, բայց Դավթի սուրը հասավ նրան եւ սպանեց։ Այնպես էլ երբ որ դու մեղքի քարը ինչքան էլ շատանա, այս դու այդ տխրության մեջ, ցավի մեջ ես Տեր, ես քեզ գտա քո դատար գերեզմանի մեջ, Տիրոջ ձայնի սուրը կկտրի այդ մեղքի քարերը եւ դու այնտեղից դուրս կգաս հարություն առած։ Եվ կգնաս ու կլսես, որ պետք չէ ողջերին մեռածների մեջ փնտրել։ Պետք չէ վախենալ գերեզմանի ներկայությունից մեր կյանքի մեջ։ Գերեզմանները գան պիտի անցնեն, բայց մարդը պիտի ողջ մնա։ Հիսուսի ամենամեծ խոստումը սա է մեզ, ով ինձ հավատում է, թեև մեռնի, պիտի շարունակի ապրել։ Անհավատ մարդը, Քրիստոսին չճանաչող մարդու համար այս տողերը գուցե ծիծաղելի թվան, ինչպես կարող է մարդը մեռնել ու շարունակել ապրել։ Բայց նա որ հավատում է, գիտի, որ մահը ընդհանրապես իր համար հնարավորություն է Քրիստոսի ներկայության մեջ ապրելու, Քրիստոսի հետ հավիտենական կյանքը վայելելու։ Սա է մահը մեր կյանքի մեջ։ Մահը սարսափելի չէ, վախը սարսափելի չէ, մեղքն է սարսափելի մեր կյանքի մեջ։ Երբ որ քո աչքերը մթացնում է, դու այլևս վախենում ես։ Երբ որ մեղքը կա քո մեջ, այդ քարը դրված է քեզ վրա, դու այլևս չես տեսնում լույսը։ Մարդիկ, ովքեր անդադար մեղքի մեջ են ապրում, նրանք ոչ մի գեղեցիկ ու բարի բանի համար չեն ուրախանում, որտեղ դա իրենց վնասում է, իրենց համար հայելի է դառնում, իրենք իրենց մեղքը ճղճին կյանքն են տեսնում, իրենց կնճռոտված դեմքը, չմաքրված, չսափրված, կեղտի մեջ կորած էությունն են տեսնում, որովհետև հրաժարվել են սրբությունից, լույսից ու հավիտենական կյանքից։ Եվ այս կանանց գնալը դեպի Քրիստոս եւ մտածումը մեզ այսօր առաջնորդում։ Կիրակի նշանակում հենց ինքը հարություն, ազատություն, սիրելիներ։ Ամեն անգամ պատարագի ժամին քահանան դառնում ասում է ազատություն եղբայրց մերոց գերելոց, այսինքն մեր հոգևոր գերության մեջ եղող քույրերին ու եղբայրներին ազատություն Տիրոջով։ Տերը գալիս է այդ գերության մեջ եղող մեր հոգիները ազատագրելու։ Եվ եթե դու այդ խաղաղության ձայնը, ազատություն բառը չհասկանաս, ինչ է քո կյանքի մեջ, դու ամեն անգամ պիտի շարունակես այդ գերության մեջ հայտնվել։ Գերությունը ֆիզիկական կապանքը չէ, բանտը չէ, սիրելիներ։ Մեղքի գերությունն ավելի վտանգավոր է, որովհետև գերության մեջ այդ մարդը պատրաստ է սպանելու, գողանալու, կեղծելու, ուրանալու, դավաճ անելու, ամեն բան պատրաստ անելու, միայն իր խավարը հանկարծ ոչ ոք չտեսնի։ Իսկ նրանք, ովքեր խավարը շատ են սիրում, նրանք ատում են լույսը։ Իսկ նրանք, ովքեր ատում են լույսը, ատում են Քրիստոսին, ատում են հարությունը։ Դրա համար շատ մարդիկ մինչև այսօր ծաղրում են հարության այս խորհուրդը, որ այնտեղից դեռ ոչ ոք չի եկել, Քրիստոս ինքն է եկել, սիրելիներ։ Եվ ոչ միայն եկել այսօր ու գնացել, այլ 40 օր հարությունից հետո շրջել է Երուսաղեմում, նրանք բոլորը տեսել են, քարոզել է, խոսել է, նրանց հետ հաց է կերել, սա իրականություն է եղել մեր կյանքի մեջ, բայց մենք շարունակում ենք նոր քարերով ծածկել մեզ մեղքի գերեզմանի մեջ։ Եվ եթե մենք հնարավորություն չտանք, որ Տերը այնտեղ որտեղ չենք սպասում, այնտեղ որ մենք հուսահատության մեջ ենք, այնտեղ մենք նահանջ ենք ապրում, այնտեղ մենք վախենում ենք, փախնում ենք, թույլ տան, որ Տերը գա եւ կանգնի քեզանից առաջ եւ դու տեսնես իր ներկայությունը, ամեն բան քեզ համար հաղթանակած պիտի լինի։ Ուրեմն ինչպես յուղաբեր կանայք, այնպես էլ մենք այս առավոտ այստեղ ենք հավաքված Քրիստոսի հրաշափառ հարությունը տոնելու համար։ Հարությունը պարզապես անցյալում տեղի ունեցած իրադարձություն չէ, հարությունը մեր ամենօրյա ապրված կյանքն է։ Մենք 50 օր իրար պիտի բարևենք Քրիստոս հարյավի մեռելոց, ոչ թե բարև ձեզ, ողջույն ձեզ, ինչպես ենք, այդպես չէ։ Քրիստոսի հարության խորհրդով ենք մենք իրար բարևելու։ Ոչ թե այսօր անենք ու մոռանանք, վաղը նոր կյանք սկսենք, չէ։ Հարություն առնելը մեկ բան է, հարության վիճակում ապրելը մեկ բան է։
Սրանք տարբեր բաներ են։ 5 տարի սովորել համալսարան կարմիր դիպլոմ ստանալը մեկ բան է, այդ գիտելիքը գործածելը եւ դրանով ուրիշներին լուսավորելը մեկ այլ բան է։ Եթե ուշադիր նայեք, աշխարհի բոլոր մեծագույն չարագործները կարմիր դիպլոմ են ունեցել, լավ կրթություն են ունեցել եւ ստեղծել են մահացու զենքեր։ Այսօր մարդիկ ինչեր են ստեղծում, մարդկանց ոչնչացնող զենքեր։ Բայց այնտեղ որտեղ ջրի կարիք կա, որ խողովակ պիտի անցկացվի, փող չկա, ոչ հարուստների կողմից, ոչ պետության կողմից։ Զենքի համար միշտ փող կա։ Հաճույքի համար, մեղք գործելու համար, խաղատանը խաղալու համար մարդը պարտքով անգամ փող է գտնում խաղալու համար։ Աղքատին մեկ զույգ կոշիկ տալու համար մարդը փող չունի։ Մենք նույնիսկ պարտքով վերցնում ենք ուրիշից գումար, խաղադրույքներ ենք անում, խաղում ենք, մեր կյանքը կործանում ենք։ Բայց երբ որ պետք է ուրիշից պարտքով, այսինքն Քրիստոսից սեր վերցնես, այս մեկին փոխանցես այդ սերը, որպեսզի այս մեկը երջանիկ լինի, մենք ժամանակը չունենք եւ ամոչում ենք այդ սերը խնդրել Տիրոջից։ Սա է աշխարհի պատկերը։ Քեզ ասում է գործիր, արա, ու մի մտածիր դրա մասին, հետո ինչ կլինի։ Մենք էլ ասում ենք մեզանից հետո ջրհեղեղ։ Մենք այսպես ենք ապրում մեր կյանքը, մեզանից հետո ինչ ուզում է պատահի, բայց չէ որ քո արածի հետևանքը պատճառ է դառնում քո հաջորդ սերունդները դժբախտության, անեծքի մեջ ապրելու համար։ Հрьяաները երբ որ Հիսուսին տարան խաչելու, Պիղատոսն ասաց սա անմեղ է, նրանք ասացին թող սրա արյունը մեր եւ մեր սերունդների վրա լինի։ Եվ երկրորդ ասացի մենք չունենք այլ թագավոր քան կայսրը։ Հրաժարվեցին Քրիստոսի թագավորությունից, աշխարհիկ թագավորությունը վերցնելով եւ այս թագավորության մեջ ամեն օր կռիվ, պատերազմ, սպանություն տեսնելու համար։ Եվ տեսեք մեր գիտություն այդ դիպլոմ ունեցող մարդիկ ինչքան են գիտություն առաջ տարել, որ այլևս մարդիկ դեմարդեն չեն կռվում։ Իրենց տանը նստած կոճակը սխմում են, ականը գալիս է ընկնում է մարդկանց վրա եւ անմեղ մարդիկ հարյուրներով, հազարավոր մահանում են։ Ուրեմն մեկ բան է, դու ինչ ես հավաքում եւ ինչու համար ես օգտագործում։ Եթե այդ մարդիկ իրականում սիրեին եւ հասկանային, թե ինչ ասել է Աստծո սերը ապրեցնել քո մեջ, նա երբեք չէր ստեղծի մի բան, որ ուրիշին կսպաներ։ Եթե մենք իրականում հավատայինք այդ սիրուն, մենք մեր խոսքով ուրիշից չենք բամբասի, չենք չարախոսի։ Իբրև քրիստոնյաներ ամեն օր չենք հայոյի մեր կյանքի մեջ։ Հայոյանքը դարձել է մեր կյանքի սովորական մի ընթացք, սովորական բառեր մեզ համար, բայց մոռանալով որ դա պղծում է մարդուն։ Այս մեծ շրջանը, որ պայեցողության մենք ապրեցինք դեպի հարություն, սիրելիներ, շատերը տառացիորեն ուտելիքի պահքը պահեցին։ Տառացիորեն, որ հանկարծ մի բան չշեղվեն, հանկարծ մի կաթիլ կաթ, մի քաղցր, մի բան չուտեն, պահքը խիստ լինի։ Բայց այդ ընթացքում մոռացան իրենց բերանի վրա փական դնել։ Մոռացան իրենց ձեռքերը կեղծիկի խաբեությունից հեռացնելու, մոռացան իրենց սրտի մեջ չարություն խորելու, մոռացան բամբասանքը չլսել, մոռացան այս ամենը։ Թաքուն տեղեր ուրիշի մոտ ցույց տվեն պահք են պահում, բայց թաքուն տեղերում իրենք կերան ու խմեցին, բայց մարդկանց ցույց տվեցին, որ իրենք պահեցողներ են։ Այս մարդը չի կարող հարության վկան լինել։ Այս մարդը չի կարող պահք պահել եւ մեղք գործելով Քրիստոսի հարությունը տեսնել։ Անհնար է, սրանք անհամատեղելի բաներ են սիրելիներ։ Եվ եթե դու միայն ուտելիքի պահք ես պահում, որ Քրիստոսին ցույց տաս, որ իր համար այսքան զոհողություն ես գնացել, Քրիստոս չի ուզելու տեսնի։ Մենք ամեն օր Սաղմոսի մեջ ասում ենք. Տեր, կամեցար, պատարակ մատուցենք քեզ, բայց դու մեր ողջակեզերն անգամ չես ընդունում։ Ինչու՞։ Որտեղ մեր ձեռքերը մաքուր չեն, մեր բերանը մաքուր չէ, մեր սիրտը չարության, վատելության լցված է։ Այն ինչ որ այսօր կատարվում մեր իրականության մեջ, թե մենք ինչպես ենք իրար հետ ատելությամբ լցված, ինչպես ենք մեկս մյուսի կարծիքը չենք հանդուրժում, մեկը մյուսի խոսքը լսել չենք ուզում, մյուսի լույսը խավար ենք ներկայացնում, մեր խավարը լույս ենք ներկայացնում, մենք չենք կարող հարության վիճակով ապրել։ Մենք պարզապես եկանք, տեսանք, ձուն ներկեցինք, փլավը կերանք, իրար շնորհավորեցինք ու վերջացավ։ Այս մեկ շաբաթվա ընթացքում գրեթե ամեն օր առիթ եմ ունեցել խանութ մտնելու, սիրելիներ։ Այն խելահեղ առևտուրը, որ տեսնում եք թե մարդիկ ինչ են անում, որ զատիկ նշեն, բայց այդ նույն մարդկանց մեկ վայրկյան աղոթելուց չտեսա, ես սարսափ ապրեցի։ Լավ, ինչքան կարող ես դու ուտելիքի համար, միթե այս տոնը ուտելու մասին է։
Միթե Քրիստոսի հարությունը հավաքվել խմելու մասին է, կենացներ ասելու մասին է։ Հակառակը այս խորհրդի մեջ այդ սեղանի շուրջ էլ քո խոնարհումը պիտի հայտնես Տիրոջը, որ Տեր, քո հարության շնորհիվ ենք մենք իրար հետ բարեկամացել։ Քո հարության շնորհիվ է մեր ընտանիքի մեջ խաղաղություն է հաստատվել։ Ինչպես մի օրինակ մի աղջնակ ամեն օր աղոթում էր Աստծուն իր ընտանիքի գժտության պատճառով։ Ասում էր Տեր, այլևս չեմ դիմանում, իմ աղոթները այլևս սրտից չեն, ես դադարեցնում եմ աղոթքները։ Բայց երբ որ ամիսներ հետո հայրը սկսեց եկեղեցի գնար, մայրը իր կամակորությունը զիջեց, տան մեջ բարեկամություն ու սերը հաստատվեց, աղջիկն ասաց Տեր, ես հասկացա, որ երբ որ ես դեռ աղոթում էի, դու արդեն նրանց սրտերի մեջ գործում էիր, որ իրենք փոխվեն, նոր մարդ դառնան եւ Քրիստոսով գանք ու մեր տան մեջ նորից սիրո շուրջը հավաքվենք։ Սա է ուտելիքի շուրջը չենք մենք հավաքում, մենք սիրո շուրջն ենք հավաքում, սիրելիներ, եւ հաղթանակի շուրջն ենք հավաքում։ Երբ որ դու մեղքի պարտության մեջ ես, դու չես կարող հավաքվել այնտեղ եւ ուրախանալ։ Այո, որ քո մեղքի այդ պարտությունը կդնես մի կողմ, Քրիստոսով հաղթանակած գերեզմանից դուրս կգաս, այդ ժամանակ Քրիստոս էլ քո տան մեջ հավիտենական թագավոր կդառնա։ Թող Տեր օրհնի մեզ բոլորիս, սիրելիներ, խաղաղության մեջ պահի, հարության լույսով ապրեք, երբեք թույլ չտաք, որ խավարը ձեր կյանքի մեջ իշխի, թույլ չտաք, որ ձեր հոգու մեջի անսահմանությունը հանկարծ սահմանափակվի, թույլ չտաք, որ ձեր ազատությունը ինչ որ մեկը սահմանափակի։ Երբ որ դու Քրիստոսին ճանաչում ես, այլևս մարդիկ չեն կարող քեզ վրա իշխել, դու ես քո ընտրությունը կատարողը, Քրիստոսի հետ լինել, թե աշխարհի հետ լինել, այսօր գործել առանց մտածելու եւ աղը մտածելով դժոխքի ճամփան բռնես։ Իսկ Քրիստոս գալիս է ասելու ամեն մեկիդ անվանապես ինձ եկեք, ներված եք, հուսահատված եք, իմ լույսը վերցրեք, ցավի մեջ եք, իմ մխիթարությունը վերցրեք, չգիտեք որ կողմը գնաք, իմ աչքերի մեջ նայեք, չգիտեք ում ձեռքերից բռնել, իմ ձեռքերը պարզած են ձեզ, բռնեք իմ ձեռքից, ես ձեզ կհանեմ մեղքի գերեզմանից, եւ բոլորս ուրախությամբ ու ցնծությամբ միասին միշտ համարձակվենք բարձր ձայնով ասելու Քրիստոս հարյավի մերելոց, Քրիստոս հարյավի մերելոց, Քրիստոս հարյավի մերելոց, Ձեզ եւ մեզ մեծ ավետիս, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի սերը, Աստծո շնորհները եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ամենքիդ հետ լինի, այժմ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։